մեջմիածին այս ընդհանուր հոգևոր ժողովրդականից աստիճանական անցում կատարեց հայագիտությանը, սակայն միշտ կենթանի գործնական նպատակն էլ կար։ Երեմյանի ըմբռնումը այն էր, որ բան ամենակայուն դա միջավայրը դա հայ հողին կապված հայ գյուղացին է։ Արարատը եւ Գևորգյան հոգևոր ճեմանը դարձան այն քաշող մագնիսը, որ իրենց բերեցին արևելահայ մտավորականության։ Դիտակցվել է, որ այս ամսագիրը չպետք է լինի, ասենք, ռամկական կամ զուտ ակադեմիական, այլ որպեսզի դա ուղված լինի հայ ժողովրդի բոլոր խավերին։ Բան հասավ այնտեղ, որ Երևան Տերմինասյանի Արարատի մի համար կուսակրոնության հետ կապված ընդհանրապես եկեղեցական ավանդույթի այրեցին։ Բարև ձեզ, պարոն Դևրիկյան։ Բարև ձեզ։ 150 տարի առաջ հիմնադրվեց եւ մինչ 1919 թվականը հրատարակվում էր հայագիտության ամենակարևոր ամսագրերից մեկը՝ Արարատը, եւ այս օրերին Մայրաթոր Սուրբեջ միացնում գիտաժողով եղավ այս հոբելյանին նվիրված Մայրաթորի գիտական հսկան խորագրով։ Իսկապես այս խորագրի ընտրությունը պատահական չէր, իսկապես գիտական հսկա կարող ենք համարել Արարատ ամսագիրը։ Այո, անշուշտ է, թե գիտական հսկա եւ թե հայ հասարակական մտքի մեջ հեղաշրջում իրականացնող մի ամսագիր։ Արարատ ամսագրի 150-ամյակին նվիրված գիտաժողովը շատ լավ էր կազմակերպված, այն սկսվեց Վեապար Հայրապետի օրնության խոսքով, այնուհետև թեմաների լայն ընդգրկում կար, որտեղ Արարատը ներկայացվեց ամենատարբեր ուղղություններով, 18 զեկուցում էր եւ կարելի ասել, որ թեմատիկ առումով մեկը մյուսին չէր կրկնվում, այսինքն 18 տարբեր թեմաներ նվիրված մի ամսագրի։ Սա արդեն ամբողջ ընդգրկում Արարատ ամսագրի հետաքրությունների շրջանակը, եթե կարելի այդպես ասել։ Այո, արտացոլված էր եւ ցույց է տալ նաեւ բացառիկ լայնություն, այսինքն նշանակում է նվազագույնը 18 թեմա արծարծվել է Արարատ ամսագրում, որ 18-ը զեկուցում կար եւ ահա այդ բոլորը իրար կող կարծես խճանկարներով մի ամբողջություն կազմեցին։ Այո, եւ դուք էլ զեկուցում ունեիք այս միացնականության գաղափարի արծարծումը Արարատի էջերում, որը իմ տպավորությամբ առնչվում է թերևս Արարատի գաղափարական որոշակի առանցքի հետ եւ նաեւ ստեղծման նպատակի գուցե։ Ճիշտ եմ, թե սխալվում եմ։ Այո, միանգամայն ճիշտ եք, պետք է ասել Էջմիածնականությունը որպես գաղափար դարերի ընթացքում, հատկապես Կիլիկիայի հայկական պետության անկումից հետո այն դրույթը զարգացվեց, որ Արարատի հովանու ներքո Արարատյան դաշտում Սուրբ Էջմիածնում պետք է լինի թե հայոց հայրապետական աթոռը եւ թե թագավորական գահը, այսինքն թագավորական գավազանը եւ հայրապետական գայսոնը, եւ ահա այս գաղափարը գնալով ընդգծվեց եւ Էջմիածնականությունը դարձավ հայ ժողովրդի ազգային համախմբան միջոցներից մեկը։ Էջմիածինը ներկայացվում էր որպես սկավոր մի այրի, որը դիմում էր իր աշխարհասփյուռ զավակներին, որպիսի նրանք գան եւ համախմբվեն ահա Արարատյան աշխարհում։ Կարծես մեր ժողովուրդը մի կանխատեսությամբ զգում էր ներքնատեսությամբ, որ ամեն դեպքում ապագան այսօրվա կենթանի Հայաստանը լինելու է հենց այդ տարածքում, եւ պետք է ասել, որ Էջմիածնականության այս գաղափարը իր հերթին մի այլ նվիրագործում էլ ուներ համաձայն եկեղեցական ավանդության, ինչպես գիտենք, հին ուխտի Նոյան տապանը քրիստոնական խորհրդաբանությամբ նոր ուխտում դարձավ եկեղեցին, այսինքն եթե հին ուխտի Նոյան տապանում մարդիկ փրկվում էին ջրհեղեղից, ապա նոր ուխտի եկեղեցում փրկվում են մեղքերի ջրհեղեղից, եւ ահա քանի որ Նոյան տապանը Արարատի գագաթին էր եւ ստորոտին է փեշին Սուրբ Էջմիածին էր գտնվում, ազգային ավանդության արդեն ասվում է, որ Նոյան տապանը փոխարկվեց Սուրբ Էջմիածնի, եւ ահա այս գաղափարն էլ իր հերթին էր նվիրականություն հաղորդում։ Եվ ես մի աշխատանք եմ անում, որի մեջ փորձում եմ փաստերով ցույց տալ, որ Մայր Հայաստանի, չէ՞, սկավոր այրի կերպարը, որ կա կենտրոնում եւ շուրջը մեր պատմական Հայաստանի հին մայրաքաղաքներն են, տարբեր հաստատությունները, այդ սկավոր այրի գաղափարը թե իր պատկերագրական կառուցվածքով, թե դիմային արտահայտությամբ հենց գալիս է Էջմիածնի որպես սկավոր այրի այդ կերպարի ընկալումից։ Եվ ահա հետաքրքիր է, որ Մայր Աթոռի պաշտոնական ամսագիրը այն ժամանակ փաստորեն Էջմիածին չկոչվեց, այլ Արարատ կոչվեց։ Ես ինքս էլ եմ մտածել, թե դա ինչի է այս գաղափարը, ասեւթին ավելի ընդհարացված Սուրբ գրային ընկալումով է եղել, ել չասած, որ ինչպես ասացինք, Արարատը եւ Էջմիածինը իրար հետ սերտորեն
կապված են եղել եւ եթե թերթենք նույնիսկ այդ հրատարակությունները եւ նաեւ միջև վերջերս թերևս շապիկին միշտ Արարատներ եւ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը Արարատի ֆոնը։ Հա, այսինքն դա էլի հին պատկերագրական ավանդույթից էր գալիս եւ դժվար է, օրինակ, ասենք նույն գիտաժողովի ժամանակ այս հարցը արտարծվեց, որ երբ որ ամսագիրը վերաբացվեց, ինչու Արարատ չկոչվեց, այլ Էջմիածին կոչվեց, եւ հիմնական փաստարկան էր, որ խորթային իշխանությունները գաղափարական նկատառումներով չցանկացան, որ Արարատը, որ այն կողմում էր գտնվում, փաստորեն քաղաքական քաղաքական էլի տարածքային, բայց դա ինձ թվում է այնքան էլ համոզիչ չի կարող լինել, որտեղ նախ Արարատը խորթային Հայաստանի զինանշանի վրա էր, չէ՞, խորթային շրջանում, այնուհետև մի ավելի ուժեղ փաստարկ կա, որ առաջին հանրապետության տարիները, երբ որ Մայր Աթոռը դեռ որպես պաշտոնական թերթ շապաթաթերթ տպում էր, անունը Արարատ չդրեց, այլ Էջմիածին դրեց, այլ չասած, որ 1943 թվականին հակառակը Արարատ կոչելը կարող է հենց ստուգաբանվել խորթային արտաքին քաղաքականության շրջանակում, որտեղ, ինչպես գիտեք, ծրագիր կար, որ նաև Արևմտյան Հայաստանի ուղղությամբ պետք է առաջ խաղացում լիներ, այսինքն խորթային դիվիզիաները պետք է անցնեին Արաքս գետը, այնպես որ ըստ երևույթին այստեղ խանգարիչ հանգամանքը քաղաքականը չի եղել, այլ արդեն Էջմիածինը առավել ընդգծել նվիրականության գաղափարը շեշտելու եւ թերեւս սրանից եզրակացնելով ես մտահայեցողական եմ ասում, վստահ չեմ կարող ասել փաստարկված դեռևս, միգուցե հենց ցարական իշխանությունները չեն ցանկացել, որպեսզի Էջմիածինը անունը լինի եւ դա դրանով ընդգծվի այդ Էջմիածինի ազգահավաքման գաղափարը, այլ մտածել են ավելի անվանումը լինի կրոնական բնույթի որպես Սուրբ Գրային արտահայտություն եւ հարման են գտել որպեսի Արարատ կոչվի։ Իսկ ինչ որ դժվարություն կա այն ժամանակ այս տեսակ ամսագրի հիմնադրելու, ստեղծելու, դժվարություն ցարական իշխանությունները կարող են խոչընդոտներ հարուցել։ Չէ, այդպեսի մենք ոչ մի փաստարկ չունենք վերջի վերջո։ Ցենզուրա երևի կար ամեն դեպքում։ Գիտեք, դեթե գրաքննությունը ամենտեղ կար, գրաքննությունը խոչընդոտ չի, որովհետև գրաքննության դեպքում պարզապես հանվում էր այն նյութը, որը հարմար չէր, ավելին, անգամ եթե տողեր էր լինում, ցարական գրաքննությունը ցույլ էր տալիս, որ այդ տողերով կետերը հանեն, նույնը Օսմանյան գրաքննությունը, Արարատի հրատարակությունը ժամանակի խնդիրներ, ինչպես ասացինք, դրանից 25 տարի առաջ 1843 թվականին սկսեց հրատարակվել բազմավեպը, եւ բազմավեպը երևույթ էր հենց անունը, չէ՞, բազում վեպեր, այսինքն բազում պատմություններ, բազում թեմաներ էր ներկայացվում բազմավեպում, բայց բազմավեպը հայ աշխարից կտրված էր եւ դա արտացոլվում էր իր բնույթի մեջ, ինչպես ասում են, բազմավեպը վերցնում էր եվրոպական արժեքները, եվրոպական գյուտերը եւ հայ կյանքի ոսպնյակից, պրիզմայից ներս դա արտացոլում էր եւ սա կարելի ասել իրապես գաղթաշխարի բնորոշ ամսագիր էր եւ մեզ ներխաղաց թե գաղութահայության համար, թե նաեւ ասենք արևելահայ եւ արևմտահայ միջավայրում, սակայն հարկավոր էր որպեսզի մի ամսագիր լիներ բուն Հայաստանի հողում, ինչպես որ նույն օրինաչափությունը մենք տեսնում ենք, որ Մխիթարյան տպարանի կողքին, անհետև 1771 թվականին Սիմեոն Երևան ի մեծագործ հայրապետը, այո, Էջմիածնում հիմնեց հայկական Հայաստանի հողի վրա առաջին տպագիրը եւ Գևորգ 4-ի ժամանակ դա թե հրամայական անհրաժեշտություն էր, այսինքն պետք է իրար միանեն թե ժամանակը եւ թե այդ անձը, որ ի վիճակի էր անելու։ Նման իրավիճակ եղել էր մեկ էլ Սիմեոն Երևանցու ժամանակ, երբ հայ կյանքը բազում խնդիրներ էր առաջադրել, որոնք անգամ ուշացել են եւ Սիմեոն Երևանցու շնորհիվ այդ իրենց իրականացումը կտա։ Նույն ձեւ Գևորգ 4-րդ մեծագործ հայրապետը կատարեց, կարելի ասել, 3 մեծ քայլ։ Գևորգյան հոգևոր ճեմարանի հիմնադրումը, որպեսզի հին ավանդական Էջմիածնի շարանգավորած դպրոցի կողքին արդեն լիներ եվրոպական հիմունքներով եւ ազգային ավանդություններով ուսումնական հաստատություն, այնուհետեւ արդիականացրեց Էջմիածնի տպարանը եւ վերջապես հիմնեց Արարատը, եւ կարելի ասել, որ Արարատը էլի թեմատիկ բազմազանություն ուներ, եւ գիտեք, այսպիսի մի հոգեբանական բան կա, եթե որևէ վանական հաստատություն որևէ ամսագիր է սկսում հրատարակել, այդ ամսագրի մեջ էլի խտացված ձևի արտացոլվում է տվյալ վանական, տվյալ եկեղեցական հաստատության ամբողջ անցյալը, եւ կարելի ասել, որ Արարատի առաջին շրջանը իր մեջ խտացված ներկայացրեց ամբողջ հայ եկեղեցական ավանդույթը, ինչպես ասացինք, նաեւ Էջմիածնականության գաղափարի հետ, այնուհետեւ գիտեք, պատահական չէ, որ ասենք, եթե մենք նայում ենք այդ ժամանակ ժամանակի մշակութային կենտրոնը Թիֆլիսն էր, չէ՞, հայ գրքերի հիմնականում տպանը Թիֆլիսում էր լույս տեսնում,
գնում Պետերբուրգը, որտեղ հյուսիսափայլն էր, բայց այդ բոլորը կարելի ասել իրապես գաղթաշխարային հրատարակություններ էին։ Հայաստանի հողի վրա պետք էր, որտեղ կար թե համապատասխան մտավոր, ուրեմն պոտենցիալը, որը մայրաթորի հոգեվրականություններ, այնուհետև այդ շրջանը, եթե նայենք, պետք էին ձեռագրեր, ձեռագրային բազա, որի հիման վրա տպագրվեր, եւ արդեն հռչակավոր Էջմիածնի Մատենադարանը գոյություններ, այսինքն թե մտավոր կողմը կար, եւ թե սկզբնախպիրային նյութը կար, եւ հարկավոր է, եւ պետք ասել, որ առաջի փուլում Էջմիածին այս ընդհանուր հոգեվոր ժողովրդականից աստիճանական անցում կատարեց հայագիտությանը, սակայն միշտ կենթանի գործնական նպատակն էլ կար։ Եթե բազմավեպը տպում էր եվրոպական գյուտերի մասին, շոգեքարշի մասին, լիներ օդապարիկի մասին, լիներ, այսինքն ինչ կար եվրոպական կյանքի նվաճումներ, քիմիայի վերաբերյալ հայ կյանքում ներկայացնում էր, ապա այսինքն դա գիտելիքային առումով էր, որտեղ ամեն դեպքում դա գործնական կիրառություն չէր կարող ունենալ հայկական կյանքում։ Էջմիածնի Արարատը հիմնված լինելով Հայաստանի հողի վրա, նա իր գործնական գիտելիքը անմիջականորեն կապվում էր հայ հողի հետ, այսինքն ի տարբերություն բազմավեպի Էջմիածնի գյուղատնտեսության մասին հոդվածներ էր տպում դեն ժամանակ Արարատում, այսինքն այնտեղ շատ նյութեր կային Արարատում, օրինակ գյուղական կյանքի, գյուղական բժիշկների մասին, նույնիսկ եթե այդպես նայենք, նաև ճանաչողական շատ բան իրենք իրենց առջև հենց սկզբից նպատակ էին դնում, աշխարհագրական ինչ որ բաներ ներկայացնում էին, երկիրը, պատմությունը, այսինքն պրակտիկա առումով, եւ դա մինչեւ 1890-ական թվականների վերջը, եւ թվում է թե պարադոքս էր, որ 1890-ականների կեսին էլի մեկ հատ այդ գյուղատնտեսական սայլերի մասին լինի, հողը հերկելու մասին, այդ տիպի գիտելիքները վերարտարձվեցին, եւ սա պատահական չէ, սա կապվում էր հայկի կերպարի հետ, Խրիմյանի էության։ Եթե հիշում եք, Խրիմյանը դեռևս 1892 թվականին Պապիկ եւ Թորնիկը նշանավոր իր Երուսաղեմյան շրջանում գրեց, եւ ինքը լինելով այն ժամանակ պատրիարք, այնուհետև որպես ամենայն հայոց կաթողիկոս վերահաստատելով, կենթանի գիտելիքներ, գյուղատնտեսական կենթանի գիտելիքներ, թե երբ սկսել վարուցանքը, բերքահավաքը, երբ անել, այսինքն եկեղեցու առաքելություններից մեկը նաև դա էր, որովհետև Խրիմյանի ըմբռնումը այն էր, որ բան ամենակայուն դա միջավայրը դա հայ հողին կապված հայ գյուղացին է, հետևաբար եթե մենք ուզում ենք Հայաստան ունենալ, ինձ թվում է հարցադրում ես այսօր էլ է կարևոր, մենք պետք է ունենանք իր հողին կապված ու կարճչած գյուղացիություն, եւ կարելի ասել Խրիմյանի բոլոր ջանքերը ուղված են նրան, չենք իր բոլոր ուղերձների ամեն ինչի մեջ ավարտում էր շինական ժողովուրդ կամ մշակ ժողովուրդ արտահայտությամբ։ Հետաքրքիր է, որովհետեւ կարող ենք ակնկալել այսպես պաշտոնական ամսագրից եկեղեցական, որ այստեղ մեծ մասամբ կլինեն կոնդակներ, ճառեր եւ այլն, բայց տեսնում ենք այսպես ազգագրական, մշակութաբանական, նույնիսկ լայն, ուրեմն տեսադաշտ նյութեր համապատասխան, եւ առաջին շրջանում ասացիք, որ հոգեորականներն էին հիմնականում հենց միաբանները, ուրեմն նյութեր տալիս, բայց հետո թերևս հենց Գեորգյան Ճեմարանի հետ կապով նաեւ Եվրոպայից արդեն կրթություն ստացած մարդիկ եկան, սկսեցին աշխատել Գեորգյան Ճեմարանում եւ միաժամանակ նաեւ ուսումնասիրություններ կատարել, որոնք հրատարակվեցին այդտեղ։ Դե գիտեք, եթե նայում ենք, բան մոտավորապես կես դար, գրեթե այնքան ինչքան որ Արարատը հրատարակվել է, թերևս հենց Արարատն էլ, Արարատը եւ Գևորգյան հոգևոր ճեմարանը դարձան այն քաշող մագնիսը, որ իրենց բերեցին արևելահայ մտավորականությանը։ Եթե նայում ենք Ղազարոս Աղայանը, Հովանես Հովանիսյանը, այսինքն հայ դասական բանաստեղծության սկզբնավորողները, հիմնադիրները, իրենց գործնեության այդ հատվածը անց են կացրել Սուրբ Էջմիածնում եւ սերտորեն գործակցել են ամսագրի հետ։ Այնուհետեւ ձեր ասած Եվրոպայում կրթություն ստացած սերունդը, որի մի մասը թե հոգևորական ձեռնադրվեց, մի մասը մնացին աշխարական, ինչպես Մանուկ Աբեղյանը եւ կարելի ասել հայոց լեզվի պատմությանը, հայ գրականությանը վերաբերվող բազմաթիվ հարցեր արտարծվել են հենց Էջմիածնի էջերում, բայց Էջմիածնի յուրահատկությունը այն է եղել, որ նա Արարատի յուրահատկությունը այն է եղել, որ նա միշտ կարողացել է զուգակցել գիտականը եւ ժողովրդային, այսինքն գիտակցվել է, որ այս ամսագիրը չպետք է լինի, ասենք, պարզ ռամկական կամ զուտ ակադեմիական, այլ որպեսզի դա ուղված լինի հայ ժողովրդի բոլոր խավերին։ Պատահական չի, որ որոշակի ժամանակահատվածում տեքստաբանական բնագրագիտական հրապարակումները, որոնք ցնցեցին նաև Եվրոպան վաղ շրջանի ընդհանուր քրիստոնեական մտքի առումով, ուշադրություն գրավելով նաև հառնակի մյուս եվրոպական աստվածաբանների, դրանք Արարատը տպագրում էր Արարատին կից հավելվածներով, այսինքն Արարատի համար էր, բայց որպես հավելված էր, եւ պետք է ասել, որ Արարատ ուներ մի կառուցվածք, որ այնուհետև փոխանցվեց նաև Էջմիածին ամսագրին մասնակիորեն, պաշտոնական լուրեր, որտեղ քաղվածքներ էին սինոդի որոշումներից
հայրապետական կոնդակներ, տոնախոսական նյութեր եւ տոնախոսական նյութերը ինչպես էր, ըստ եկեղեցական օրացույցի ինչպես տոները գնում են, տվյալ ամսի ընդգրկած տոների մասին համապատասխան քարոզներ էին տպվում, այնուհետև ժողովրդական ստեղծագործություններ կամ հանրամատչելի բացատրություններ ժողովրդի համար, այսինքն մի դեպքում կարող է ներսը շնորհալու ստեղծագործությունների մասին պարզ վերլուծություն տպվել, մի դեպքում ասենք լամրոնացու և շնորհալու աստվածաբանական ըմբռնումները էկումենիկ ժամանակաշրջանի համակարգի ներքո։ Բերեմ մի բնորոշ օրինակ, երբ որ Խրիմյան հայրիկը գնում է Սևան, որը դեռ կղզի էր, և Սևանը միակ դասական վանքն էր, որտեղ կար վանականություն, և միջնադարում այսպիսի բան կար. Մի գիշերվա մեջ եթե 150 անգամ 150 դավթի սաղմոսներ ասում են, ամբողջ սաղմոսած գիրքը, դա հոգևոր ամենաբարձր արտահայտությունն էր լինում, և երբ որ Խրիմյանը գնում է Սևան, այնտեղ բանը հպարտությամբ ասում են, որ այստեղի միաբանների մեծ մասը մի գիշերվա մեջ դավթի 150 սաղմոս ասում է, Խրիմյան իրեն բնորոշ ոչով ասում է, դա ինչի է պետք, ասում է, ում է պետք, մեր ժողովրդին, ասում է, 1000 ցավ ունեցող մեր ժողովրդի մեջ, ասում է, էլեք, քարոզեք, բացատրեք, գրապարը, ասեք, ասում է, նույն սաղմոսներն ասեք, ասում է, ինչ եք քաշվել ձեր խցերը, գիշերվա մեջ 150 աղոտք ասում, ցերեկը քնում, ահա այս Խրիմյանի բացառիկ ժողովրդանվեր ոգին կարելի ասել, որ ադամանդի պես ցոլացել է 1890-ականներից մինչև իր վաղ ծանումը ընկած շրջանի Արարատի էջերում, և սա մեզ ուսանելի դաս պետք է լինի, ինչպես զուգակցել ուրեմն բարձր ակադեմիականը և ընդհանուր ժողովրդայինը, և պարտական չի, որ Խրիմյան ինքը այդքան ժողովրդանվեր մարդ լինելով միաժամանակ անօրինակ բարձրության հասցրեց գիտական միտքը։ Գևորգ IV-ի և Խրիմյանի ժամանակ Եվրոպա գնացած այդ ուսանողները եկան և Մայրաթորի կայլասել սյուները դարձան, իմացական մեծությունները եղան, ահա այս երկու ուղությունները զարգացնելով Արարատ ամսագրում։ Եվ պատահական չի, որ այսօր շատ կարևոր գործ է արվում, որ համված, ասենք, ըստ թեմաների տպագրվում է Արարատի ժառանգությունը խորագրի ներքո, Արարատի բանասիրական, բնագրագիտական հոդվածները, որը փայլուն ձևով իրականացրեց Մատենադարանի գլխավոր ավանդապահ Գևորգ Տեր Վարդանյանը, այնուհետև առանձին քարոզ խոսությունը, տարբեր բնագավառներ, որպեսզի յուրաքանչյուրի համար հետաքրքիր լինի։ Ոսենք հենց հայագիտական, բանասիրական, չգիտեմ, ժառանգությունից, այդտեղ ինչ հետաքրքիր հեղափոխող, չգիտեմ, նյութեր հրատարակվեցին, մեկ-երկուսը կարող ենք հիշել, որ հետագայում դարձան իսկապես այդ ոլորտը, լինի գրականագիտություն, միջնադարագիտություն, բանագիտություն և այլն, ոլորտը ուրեմն նշանավորող գործեր դարձան։ Իհարկե, գիտեք, հայագիտության համար գլխավոր կենսական աղբյուրը ձեռագրերն են, և քանի որ Էջմիածինը հրճակված էր նշանավոր Մատենադարանով, որ այն ժամանակ հավասար, եթե ոչ ավելի էր Վենետիկի Մխիթարյանների Մատենադարանից, բնականաբար այդ ձեռագրերի անսպառ աղբյուրը, որ դրսից էլ գալիս էին եվրոպացի հռչակավոր հայագետներ ուսումնասիրություններ կատարելու Էջմիածնի Մատենադարանի, դա մի կենսական աղբյուր էր, որպեսզի կատարվեին բնագրային հրատարակություններ, և պատահական չէ, որ Կարապետ եպիսկոպոս Տեր Մկրտչյանը իր վարդապետական աբեղայական շրջանից մի շարք բնագրեր հրատարակեց, որոնք ընդհանուր քրիստոնեական նշանակություն ունեն, եկեղեցու առաջին հայրերից Սուրբ Իրենիոսի, ասենք, բնագրերը, որոնց չէ մենք ասում ենք թարգմանությունները պահպանվել են հայերեն, և նշանակալի թվով այսպիսի ձեռագրեր կան, որ դրանք ունեն։ Սա այսպես, երկրորդ, ես իմ անձնական կարծիքն է, դա գրականագետ լինելով և քարոզ խոսությունն էլ որպես գրական ժանր նայելով, կարող եմ ասել, որ Էջմիածնի մեծագույն արժանիքներից մեկը այն էր, որ ունեցավ միաբաններ, հատկապես Կարապետ եպիսկոպոս Տեր Մկրտչյանը և Գարեգին Հովսեփյանը, որոնք քարոզը բարձրացրեցին, այդ մարդկանց մեջ զարմանահրաշ մի հատկություն կար, որոնք թե բարձր իմացականություն ունեն, և թե օժտված ձիրք ունեն, և իրենք քարոզները բարձրացրեցին մտավոր մի բարձր մակարդակի և հրեղեն, կարելի ասել, ոգեղեն մի լեզվով, այսինքն բարձր իմացականությունը և ընթերցողի համար անհրաժեշտ բարձր գեղարվեստական պատկերավորությունը իմիտեղ հավաքվեցին։ Այս առումով Արարատը բոլոր այն բնագավառները, որոնց անդրադարձել է, ձեր ասած հեղաշրջող նշանակություն է ունեցել, և զարմանալին այն էր, որ արդեն բանը էկումենուկ ոգին կար, այսինքն եկեղեցիների եղբայրության գաղափարի ճանաչողական առումով, եթե ասենք նախորդ տասնամյակներին, իհարկե դա ընդհանուր երևույթ էր, նույնը տեսնում ենք Մխիթարյանների մոտ, եթե ասենք փոխադարձ վեճերի ձևով էր, թե որ դավանանքն է ճիշտ, քրիստոսաբանական որ խնդիրն է ճիշտ, այդ ճիշտի սխալի փոխարեն այժմ ներկայացվում էր, թե յուրաքանչյուր եկեղեցի ինչպես է ընկալում քրիստոսաբանական այս հարցը, ինչպես է
ընկալում քրիստոնեաբանական այն հարցը, ահա Արարատը հայ կյանքը բերեց այդ լայն հորիզոնի մեջ։ Իսկ զուտ գիտական, եթե ուսումնասիրություններ տեսնենք, թե գրականագիտական, թե բանասիրական, բանագիտական, օրինակ, ինչ ուսումնասիրություններ այդպես կարող ենք հիշել, որոնք այսօր էլ իրենց արդիականությունը չեն կորցրել։ Մենք պետք է ասենք էլի զուգահեռով Մարո Կաբեղյանն էր աշխատակցում, Գարեգին Հովսեփյանը, Կանայանցը եւ այլն։ Ահա էլի Արարատի հետ բազմավեպի զուգահեռով մենք կարող ենք ասել, որ ինչպես Մխիթարյանների դեպքում բոլոր հայագիտական իրենց հիմնարար ուսումնասիրությունները ձևավորվեցին բազմավեպի էջերում, նույնը մենք կարող ենք ասել Արարատի համար։ Հրաչա Աճարյանը հայ լեզվի պատմության այդ հոդվածները այդտեղ գրեց, գրապայքարի, ասենք գրաբար աշխարհաբար, այնուհետև ուղագրական խնդիրների, էլի սկսած Ղազարոս Աղայանից մինչև Մանուկ Աբեղյան ձևավորվեցին այնտեղ հայ հոգևոր բանաստեղծության մասին Մանուկ Աբեղյանի ստեղծագործությունները, հայ ինգրականության պատմության առաջի հոդվածները այնտեղ են գրվել, եւ ավելին, Աբեղյանը երբ որ չհասցրեց հայ ինգրականության պատմությունը ամբողջացնել այլ նոր ակադեմիական հրատարակության մեջ, տարբեր հոդվածներ վարպետ ձևի իրար կողք դրվեցին իրարկից, եւ դրանով ամբողջացավ Աբեղյանի հայ ինգրականության պատմությունը։ Այնուհետեւ Հրաչա Աճարյանը եւ Հակոբ Մանանդյանը, երբ որ ձեռնամուխ եղան հայոց նոր վկաները, այսինքն հայ եկեղեցու այն նահատակների մասին, որոնք 13-րդ եւ վերևի դարերում էին նահատակվել, այդ հայոց նոր վկաների հիմքերը դարձյալ դրվեցին Արարատի էջում առանձին բնագրերի տպագրությամբ։ Այնուհետեւ ձեր ասած Գարեգին Հովսեփյանը այստեղ Հովասապ Սեբաստացու մասին իր ուսումնասիրությունը գրեց, որը հետո առանձին էլի գործ դարձավ։ Այսինքն Կարապետ եպիսկոպոս Տեր Մկրտչյանը դա հայոց եկեղեցու հարաբերությունները ասոր եկեղեցու հետ, եւ էլի մի շարք նման ուսումնասիրություններ, թե Երևան Տերմինասյանը, բոլորը իրենց այդ հիմնարար աշխատությունները կամ հոդվածաշարով, կամ առանձին հատվածներով որպես ուղենիշ ներկայացրել են Արարատում, հետո առանձին գրքեր։ Ավելին, երբ որ մենք նայում ենք արձագանքները, նամակները, այսինքն իրենք հոդված են գրել, եւ դա այնպիսի ոգևորություն, հետաքրքրություն է առաջացրել թե եվրոպական հայագետների մոտ, եւ թե ռուսական կայսրության տարածքի, որ դա նաև հասանելի էր եւ հասանելի էր, տարածվող էր, եւ դա մղումա դարձել է դրական արձագանքները, որպեսզի իրանք հոդվածը ընդլայնեն եւ դարձնեն առահագիր։ Իմջալուց ի՞նչն է հետաքրիր։ Հակոբ Օշականը, որ միշտ որոշակի տարօրինակ արտառոց կարծիքներ է ունեցել արևելահայ գրականության մասին, մեր նվիրական բանաստեղծների մասին, այ մի ընտիր աշխատանք ունի արևելահայ բանասիրությունը եւ Էջմիածինը, որտեղ ցույց է տալիս, որ արևելահայ բանասիրության հիմքում ընկած է Արարատ ամսագիրը եւ Էջմիածինը։ Ամսագրի գաղափարական ուղղվածության այսպես գործում դուք շատ կարևորեցիք Խրիմյան հայրիկին, կաթողիկոսներին, բայց երևի թե շատ կարևոր են նաեւ խմբագիրները, որոնք դուք թվարկեցիք արդեն որոշ անուններ, իհարկե հայտնի հայագետներ, նույն Կարապետ Վարդապետ Տեր Մկրտչյանը, Գալուստ Տեր Մկրտչյանը, Գարեգին Հովսեփյանը եւ այլ։ Արդյոք խմբագիրները այսպես ինքնուրույն քաղաքականություն վարում էին, եթե կարելի այդպես ասել, որոշակի գիծ կար, եւ խմբագրից խմբագիր փոխվում էր ամսագիրը, կարող ենք այդպես։ Իհարկե, եւ այստեղ մի զարմանալի բան կա, զարմանալի, նույնիսկ իմ ըմբռնումով երբեմն անթույլատրելի ազատություն է եղել Էջմիածին ամսագրում, եւ խմբագիրների աշխարհայացքը լավագույնս արտացոլվել է Էջերում, սակայն ça ինչի՞ց է եկել։ Այստեղ թե խմբագրի տվյալ ժամանակահատվածում աշխարհայացքն է արտացոլվել, եւ թե տվյալ ժամանակաշրջանի կաթողիկոսի, որովհետեւ ասիկա կաթողիկոսը նշանակել է որոշակիորեն իր ըմբռնումներին հոգեհարազատ խմբագիր, եւ ահա այս ձեւի ասեն Գևորգ 4-րդը, որ հայ ավանդականության, հայ ավանդական եկեղեցու այդ ավանդականության արտահայտությունը կա։ Այնուհետեւ Խրիմյանը, որ ինքը զարմանալիորեն էլի առաքելական դարերի այդ պարզությունը, ազատամտությունը ունեցող կաթողիկոս էր, նա ազատորեն այդ նոր ստացած նրա ժամանակ փաստորեն եղել են Կարապետ եպիսկոպոս Տեր Մկրտչյանը, Երևան Տերմինասյանը եւ Գարեգին Հովսեփյանը, եւ յուրաքանչյուրը իր ըմբռնումն շրջանակում, եւ կարելի ասել, օրինակ Երևան Տեր Մինասյանի ժամանակ այնպիսի հոդվածներ են տպել Էջմիածնի մասին, եկեղեցու բարեկարգության մասին, որ եթե ասենք այսօր մեր ժամանակակից աշխարհիկ թերթերում տպվի, միգուցե ասենք մեր հոգեվորականությունն ասի սա վիրավորական արտահայտություններ եկեղեցու հասցեին։ Բան հասավ այնտեղ, որ Երևան Տեր Մինասյանի Արարատի մի համար կուսակրոնության հետ կապված ընդհանրապես եկեղեցական ավանդույթի այրեցին, որը միգուցե բարբարոսական միջոց
հիշեցիր, բայց այդ աստիճանի ազդեցություն կար։ Նույն ձևի Կարապետ եպիսկոպոս Տեր Մկրտչյանը, որը մի նոր արծարծումի հասցրեց իմ ասած Էջմիածնականության գաղափարը, դա կարելի ասել գիտական առումով ցանկացած բնագիր ամեն ինչ գալիս հանգում էր Էջմիածնականության գաղափարին, Էջմիածնի տոնի քարոզից մինչև բնագրային հրատարակությունները։ Գարեգին Հովսեփյանը, որ մի քիչ ավելի այլ հայացք ուներ, ճիշտ է, Կարապետ եպիսկոպոս Տեր Մկրտչյանն էլ էր Գերմանիայում սովորել, բայց Գարեգին Հովսեփյանի վրա այդ գերմանական մեթոդը, ավելի քննական, գիտական մեթոդը նա իրապես բան էր, գիտնական հոգևորական էր, եթե մյուսները հոգևորական գիտնականներ էին, ապա նա գիտնական հոգևորական էր Գարեգին Հովսեփյանը, և իմացականությունն էր ավելի շատ շեշտվում, քարոզներում լիներ, Արարատի խմբագրություններում, ուղղությունում, և այդ հոդվածների գիտականությունը, ահա ամեն խմբագիր իր դրոշմը որոշակիորեն դրվել է։ Օրինակ, երբ որ Վահրամ Մանկունին էր խմբագիրը, նրա ժամանակ նա էլ պոլսական ավանդությունից եկած, ավանդույթից, այն ինչ որ ասենք 18-19-րդ դարերի պոլսական ըմբռնումներն էր, դրանք հարազատորեն արտացոլվել են ամսագրում, կապված իհարկե արդեն Էջմիածնի տեղային միջավայրի հետ։ Այնպես որ մենք վստահաբար կարող ենք ասել, որ Արարատ ամսագիրը եղել է Սուրբ Էջմիածնի ոչ միայն տարեգիր ընտեղը տպագրված փաստերով իրադարձություններով, այլև հայլին, որ հավաքական առումով Սուրբ Էջմիածնի առաքելությունը, ըմբռնումները հայլի հայլայաձև արտահայտվել են ամսագրի էջերում։ Դուք երկար տարիներ աշխատել եք, ապա նաև խմբագրել եք Արարատ ամսագրի ժառանգորդ Էջմիածին ամսագիրը, և ձեր խոսքի ընթացքում էլ անընդհատ շփոթում էիք, պատահական չի, թերևս նաև զգում էիք և աշխատելիս և այսօր էլ այս շարունակականությունը, զգում էիք իսկապես այդ հսկա ժառանգությունը, որ կա գիտական հսկայի և ձեր թիկունքին, երբ Էջմիածին ամսագիրն էիք խմբագրում, և այսօր էլ դա տեսանելի է ժառանգությունը։ Հա, նախ որ անկեղծորեն ասեմ, ես շատ զարմացա, որ մեր վերապար հայրապետը ինձ առաջարկեց ամսագրի խմբագրելու, իսկապես ես մտածում էի, դա զարմանալի է, որ ես արժանի չեմ, էլի, դա իսկապես անկեղծ եմ ասում, նկատի ունենալով, թե Արարատ ամսագիրը և թե արդեն Էջմիածին այնպիսի բարձրություն ուներ, այնպիսի հռչակ ուներ, որ ես մտածում էի, դժվար է խմբագիր լինել, և պետք է ասել, որ Էջմիածին ամսագիրն էլ հայ ժողովրդի համար դժվարին ժամանակներում 1943 թվականից սկսեց հրատարակվել, և ահա այստեղ էլ երևաց Գևորգ 6-րդ Չերեքչյան կաթողիկոսի խորագիտությունը, որ կարողանար զուգակցել Սուրբ Էջմիածնի ինչ որ անհրաժեշտ էր, դա այնպես որ չհակասեր խորհրդային միությանը, և այս ժամանակ էլ Էջմիածին ամսագիրը ինչ կարևոր առաքելություն ուներ, կարելի ասել անգամ շատ ավելի, քան Արարատը, ինչ առումով, որովհետև Արարատը լույս էր տեսնում ռուսական կայսրությունում, որտեղ կարելի ասել եկեղեցին գրեթե պետականացված հաստատություն էր, և հայ ժողովրդին ներկայացնող հաստատությունը էլի հայ առաքելական եկեղեցին էր։ Էջմիածին ամսագիրը լույս էր տեսնում խորհրդային պետության մեջ, որը ամեն դեպքում իր արժե համակարգով գաղափարախոսությամբ աթեիստական էր, Էջմիածնին կարևորագույն առաքելություն էր վերապահված այդ բոլոր նյութերը, որպեսզի տպագրվեին Էջմիածին ամսագրում, և երկրորդ կարևորն ինչ էր, հատկապես 40-50-ական թվականներին, խորհրդային միությունում այսպիսի ըմբռնում կար, եթե մի բանը մի տեղը տպագրվեց, հետևաբար դու որպես փաստարկ կարող էր բերել, անհետև դա ուրիշ տեղեր տպեր, և Էջմիածինը, քանի որ համատական ազատությունն էր, որոշակի հարցեր, որոնց մասին չէր կարելի տպել, նախ Գրիգոր Նարեկացու, Երկերքոցի, ամեն տարբեր տարաբնույթ, նաև 40-50-ական թվերի առաջի բաները խորհրդային առաջի նման հրապարակումները եղել են Էջմիածնում, այնուհետև հաջորդ խմբագիրները վկայակոչել են, որ Էջմիածին լույս է տեսնում խորհրդային երկրում, հետևաբար եթե այնտեղ տպվել է, կարող է տպվել նաև ուրիշ տեղ, զուտ գիտական առումով էլի անասելիորեն կարևորվում էր, որովհետև խորհրդային շրջանում գիտենք 50-60-ական թվականներից անասելի բարձրության հասան բնագրագիտական աշխատանքներ, հիմնարար աշխատանքներ են տպագրվել այդ շրջանում, ասենք նույն Գրիգոր Նարեկացու Մածյան ողբերգությանը, մեր պատմիչների դասական մատենագիրների, թե նոր քննական բնագրեր և թե ասենք հների վրա ավելացված, բայց ասենք միջնադարյան մեկնություններ կային, եկեղեցու հայրեր կային, անգամ վարքեր կար, որոնք չէր լինում այդ բնագրերը տպագրել, դրանց մասին վերլություններ տպել, և մեր էլիկա է պետք է ասել, որ առաջի մեծության աստղ եղող մեր բոլոր հայագետները 70-80-ական թվականներին այն հոդվածները,
որոնք հնարավոր չէր տպել Հայաստանի մնացյալ գիտական մամուլում, տպագրվում էին Էջմիածնում։ Անգամ կարելի է վստահաբար ասել, որ մի ներքին համաձայնություն էլ երևի թե եղել Մայրաթորի եւ ասենք Հայաստանի իշխանությունների միջև, Խորթային Հայաստանի, որպեսզի այն ինչ որ ասենք հնարավոր չի այնտեղ տպել, որ հակասում է ընդհանուր երկրի տրամաբանությանը, թույլատրվել է, որ տպագրվի Էջմիածին ամսագրում։ Եվ պետք է ասել, որ ասեն այն մեր հայագետներն է, որ ասեն կոմունիստական կուսակցության անդամ են եղել կամ համարվել են որպես խորթային հայագետ, խոչընդոտ չի եղել, նրանք ազատորեն տպագրվել են այնտեղ, նույնը թարգմանական գործերը, ասենք հայ թարգմանական գրականության բնորոշ, օրինակ Լևոն Տեր-Պետրոսյանը վերցնենք, որ իր լավագույն գործերը այն ժամանակ որոշակի սաղմոսների մասին, որ ասենք այլ միջավայրում այնքան հնարավոր չէր աշխարհական տպել, այնտեղ է տպել Գևորգ Աբգայդյանը։ Այսօր Էջմիածին ամսագիրը շարունակում է մեր գիտական, հայագիտական կյանքի այդպես կենտրոնում լինել կամ մերձավոր շրջանակներում, այս դերը չի կորցրել։ Այդ դերը չի կորցրել, ես ուղղակի բարեկամական առումով ցանկանայի ասել, որ չափից ավելի գիտական է դարձել, էլի, այսինքն մտքի կողքը պետքա միշտ հոգին լինի, ու ես կմաղթե ճիշտ ասենք բայաբախտաբար էլի սկսել են քարոզներ տպել, ավելի ես չեմ ասում պարզ ժողովրդային ամսագրի խնդիրը միգուցե դա չի, բայց ամեն դեպքում ավելի լայն հարցեր արծարծվենք գիտական մակարդակով, ճշգրտությամբ, վիպակներ թույլ չտալով, գրեթե անթերի ամսագիր է, միայն այդ հարաբերակցությունը պահվի։ Շնորհակալություն։ Բանասիրության դոկտոր Մանուկ Աբեղյանյան վանգրականության ինստիտուտի տնօրեն Վարդան Դևիկյանի հետ խոսում էինք Արարատ ամսագրի 150-ամյա հոբելյանի ամսագրի նշանակության, առաքելության եւ այն մեծ դերի մասին, որ իսկապես այս ամսագիրը ունեցավ հայագիտության եւ ոչ միայն հայագիտության զարգացման գործում։ Ցտեսություն։